Ձուն ձմեր էր։ Կտուրն էլ ձյուներն էի թափում ցած։ Քրտնել էի, շորերը սանել ու դեռ բարակ մի շապկան ձյուներն էի թափում ցած։ Հանկարծ մայրս, երբ ինձ տեսավ, հակիս բարակ մի շապիկ, ծնկին զարկեց, վայվույ ասավ, ինչ ես արել, իմ բալիկ, ուր ես քրտնած շորեր թանել, կապուտ կելես, իջիր ցած։ Բայց ես թափում ձյուները դեռ, ձյունի մեջ էլ քրտնած, չէի ուզում իջնել ցած։ Այնինչ մայրս գոռում լալիս, մեկ էլ տեսա, մտավ ներս, ու դուրս բերեց բարուր բալիս, ասես կտրից ընկա ես, ու գոռացի մորս վրա, ախ չորանար թող լեզուս, ուր դուրս բերիր, ներս տար իսկույն, մրսեց ներս տար մերկ որդուս։ Եվ մայրիկս մոտիկ գալով, փայփայելով իմ որդուն, ախ բալիկ ջան, ասաց լալով, մի բարկանա վրաս դու, չէ որ դու էլ իմ բալիկն ես, նրա համար դուրս բերի, որ քեզ տեսնես, ինձ էլ խղճաս, դու էլ իմն ես, ցածարի։